Սոված մեռա, մերը քնում։ Էներգիա եմ ծախսում, չէ, այսքան յոթը բորզ եմ ծծցնում։ Այ ջուր կա այս ժամը։ Լյովա։ Այ Լյովա, բարի ախորժակ Լյովա։ Ավրի ախպերս։ Արա Համոյի արաղը ո՞ւր է։ Արա էս, արա բան չի մնացել, եկնում եմ։ Հիմա կորած մի ինչքան կար վեկալ ախպեր, դրա համար էի ասում։ Ամպոտի նման է թնա, վեկալը էլի բոզերը տարան։ Ոնց տարան։ Տեսան Արմեն ախպեր, 5 րոպե հետո փոխեց գինը։ Ակարկեն։ 5 րոպե փոխեց։ Չէ, բայց դուրդ եկավ։ Ցույց տամ, թե բան կան։ Կբլոկի։ Լսի, բայց քո խմած, մերակ տաղավարի ասա, քո խմած ծիրանից 100 գլուխ լավ արաղ չի։ Համը սանց խմել եմ այ ախպեր, ես այնքան տեսակ այլ եմ խմել։ Ես չեմ ասում դու չես խմել, բայց ուզում եմ ասեմ որպես ծիրանի հետ վատ արաղ, լավ արաղ չի։ Այնի քիմիա է, դրանց տերը քունեմ, էդի ստից էսենցիա է։ Էսի կարգին ուկրաինական արաղ է։ Էս պոչ է, նա մայա։ Լյովա մեր ախպերությունը ստգրել է, Լյովա բարի ախորժակ։ Այ, ապրես ախպեր, այդ գլուխը երբ կլինի։ Վայ երկուսով մամայից մի հատ եմ բանից։ Արա մի ժարի տայել եմ մեկը քունեմ նայում եմ, ջանս չշակալվում արա։ Եկալ մինչև բերի, օ ջան, լավ է, էդ էլ է լավ է։ Արա, բայց գլուխներն եմ ուզում ախպեր, գլուխները էլ նորա ծրծամ տղեր։ Ես ձկի գլուխը շպրտում եմ ախպեր։ Յա, ես սիրում եմ ախպեր։ Ես գնացինք գնով մի 50 քիլո անենք։ Ես մի հատ լավ պոչ ջոգ եմ ախպեր։ Իրա, ամենից է։ Որը սա լավն է, մեկը մեկից լավն է մերը քունի։ Բայց ես այսի կընտրեմ։ Ինչի լավն է։ Յո ախպեր։ Դավայ ողջ առու։ Լավ ախպերների։ À vos besoins. Les recommandations basiques. Է Աստված ջան, ինչքան լավ մարդ կա, դու իրանց կերակրես։ Մատերս վառեց արա։ Нас с Александром Лукашенко. Ամբրեք ախպերներ, գռգամ գնաց մեր մոտ։ Մարդ որ էդում եկեղեցի ո՞ւմ ա վառում, ըտե շատ դիտական բան չկա, նա հաղորդակցվում ա։ Նրա կլրին չի էդ մոմը ով ա արտադրել, էդ մոմի փողը բոզի տղա կաթողիկոս է, էդ մասաոն ա, ջահել պցերի հետ։ Էդ պահին դու որ մոմը վառում ես, դու տես բաներ չես մտածում, որ ասենք էդ փողը ուր գնաց, ում գնաց։ Հետո ասենք, կամ հետո էլ չէ, այդ պարզ է, գիտես որ գնաց բոզի վաստակներին։ Հիմա այդ որ տերտերներին մոմ է էդում վառում են, տերտերներին այդ այդ փողը չէ եկեղեցում բան, բոզի տղա կաթողիկոսին։ Աս կլրին չի, Աստված տենում, ասում է, տա վիր դու ախպեր։ Դե մի տես քեզի իրեք մեշոկ մոմի փող ղրկեմ։ Ու անկախ իրանցից առնում են այդ մարդիկ։ Աստված տալիս է լավն ու բարին։ Այդ է որ այդ խոսքը գալիս է, ինչ ցանես, նա կհավաքես։ Իմ բոզի վաստակը ինքը կրակ է ցանել, ավտո է վառել, ինքը էդ էլ հավաքելու է։ Ոնց որ էդ աս բոզի կլիրը թողած տունը, Տես ո՞նց կլինի, կամ քաղցը հետաքննվելու պուցը կթողի գարդիրոբի կրիշը։ Էն լեննականցի կլիր ծծող կա մի հատ գոմիկ։ Դու հավատում եք, էնի մարդու մի կոպեկի նվեր կսի, կունեմ նրա գանդոն լավը։ Էն որ ասում է, մեզի ով կգցի որ։ Մենք ում ենք պետք։ Մի հատ վարդ մեզի ով կգցի անցնենք։ Հենց էլ բոզի տղեն հեգնանքներով մուննաթի գալի։ Ստե սաղ էլ փողի մար են մտնում, ժողովուրդ ջան։ Իմ կլիրը ծծի մեկը, որ կարա ասի արքան նվեր չի ղրկում կամ նվեր չի տվել։ Եթե տենց մարդ կա բաթլ խաղցող։ Պուպսիկը ուշքից է թվում, այս տերմա, վայ, Լևոն պապի ջան, ձյազ Լևոն, ուրախանում է, նվեր ա գցում ձյազ Լևոնը։ Վալոդի մոտ մտնում գցում եմ, էն մի հատ մայրակ կա, Ռադիկա ինչ անունը։ Տենում ուրախանում, ես տենում եմ մտա, գիտի նվեր եմ գցելու, էլով, կեցի մոտ, չի հարցրեք էլի, հələ կեցին մուննացուննա ա գալի, 20-նոց նվեր եմ գցում դուխի բան, այ մարդ, քո դուխին քեզ պահի, լավն ա կեցին, դե կատակ անում էլի, հումորիստ կեցին ա, 25 չէ, մենակ 300 պատկան մարմիններն են լայվս նայում, դեպուտատ, կառավարություն, ոստիկան, դատախազություն, 300 էդի թիվ չեմ ասում, էդի հումոր ա դաժե, ինչ կլրի 20, 25, 300 հոգուց ավել մենակ դրանք են, պրիվատներով, լենտի վրա, չի կարա էլի արկայի լայվը, չի կարա 10 000-ից պակաս դիտում ունենա, տեն շինում, եթե հնարավոր։